Հիմնարկեք, հիմնարկեք, բայց արդեն հաշվի սարքած է։ Շատ շատ ուժեղ աշխատանքներ է առաջ է գնում, պարոն վարչապետ, եւ հա տեսնում եք, արդեն սա պադվալային հարկն է, եւ արդեն շատ մեծ տեմպով մենք առաջ ենք գնում։ Այսինքն երբ կավարտենք։ Մոտ 2 տարի, պարոն։ 27, 2 տարի պայմանագիր ամկետնական վարչապետ, բայց շինարարը հանձնառություն է վերցրել, որ հաջորդ տարվա ավարտին կունենանք ավարտված ամբողջությամբ։ Շատ լավ է։ Շատ լավ է։ Բարև ձեզ, ժողովուրդ ջան։ Բարև ձեզ։ Ահա։ Բարև ձեզ։ Նիկոլ Փաշինյան ջան, մի բան ասեմ էլի, ողջ ենք, առողջ ենք, խնդրում ենք, չաշխատողին հեռացրեք, թող չաշխատի, աշխատողին պահեք։ Բարև։ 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 Ստեղ։ Պարոն վարչապետ, մարզա համալիրը բաղկացած է երկու մասնաշենքից, ունի մեկ ստորգետնյա եւ երեք վերգետնյա հարկեր։ Ստորգետնյա հարկում կա ավտոկայանատեղի, որ մարզիկները երբ որ գան, իրենց մեքենաները կայանելու տեղ ունենան։ Առաջին հարկում ունենք Կնեք, ստորգետնյա ավտոտնակ կա, հա։ Ավտոկայանատեղի։ 39 մեքենայի համար նախատեսված ավտոկայանատեղի կա։ Առաջին հարկում ունենք ուժային մարզաձևերի եւ ֆիթնես մարզասրահներ իրենց հանդերձարաններով առանձին։ Ունենք բասկետբոլի դահլիճ, որը ունի երկու կողմից նստելատեղեր հանդիսատեսի համար, շուրջ 190 նստելատեղ ունի։ Ներեցեք, ենթադրում եմ, որտեղ կարելի է նաև ռինգ դնել ու Անպայման հատուկ ռինգի համար, ահա նայեք աջ կողմի վրա այնտեղ ռինգն է դրած, այնտեղ բարբենա։ Չէ, նկատի ունեմ հանդիսատեսով, եթե մրցումը լինի։ Այո, եթե ուզենանք հանդիսատեսով իհարկե կարող ենք այնտեղ ռինգ էլ դնել։ Ռինգը հավաքովի է։ Ընդ որում չափերը այնպես են նախագծվել, որ պրոֆեսիոնալ մարզաձևերի համար իրենց նախատեսված ստանդարտներով։ Երկրորդ հարկում կա ըմբշամարտի մարզասրահ, նորից իր բոլոր անհրաժեշտ ենթակառուցվածքներով։ Երրորդ հարկում ունենք բռնցքամարտի մարզասրահ, էլի նույնպես իրենց բոլոր անհրաժեշտ ենթակառուցվածքներով։ Ծրագրի արժեքը, միայն շինարարական աշխատանքների արժեքը կազմում է 2 միլիարդ 279 միլիոն դրամ, որը ամբողջությամբ ֆինանսավորվում է պետական բյուջեից։ Սրան գումարվում է նաև նախագծման, տեխնիկական եւ հեղինակային հսկողության ծառայությունների արժեքը, որը միասին հանրագումարով կազմում է եւս շուրջ 65 միլիոն դրամ։ Կարևորը այս նախագծի մեջ նա է, որ Արտուրը մեզ ուղեկցել է նախագծման ամբողջ պրոցեսի ընթացքում, այսինքն բոլոր միջազգային փորձի, իր տեսած լավագույն այն դահլիճները, որ աշխարհում կան, փորձել ենք կիրառել, ներառել իր խորհրդով նախագծի մեջ։ Երկու բան կթույլ կտաք, ես Իհարկե։ Պարոն նախարար, ես նախագահ, ես միշտ երազել եմ, որ Ներքին Չարբախում լինի այսպիսի մի դպրոց։ Դրա համար շնորհակալություն եմ հայտնում մեր վարչապետին թույլ տալու համար, որ այսպիսի հրաշալի դպրոց կկառուցվի Ներքին Չարբախում։ Ես ձեզ եւ ձեր կառավարությանը բարձր շնորհակալություն։ Թույլ տալը ո՞րն է, մենք ենք խնդրել, որ ձեր անունը հնարավոր է լինի նաև ձեր անունով դպրոց կառուցել եւ դա մեծ Բայց ես պատիվ է ձեզանից մեզ համար։ շնորհակալ եմ եւ ես 15 տարի առաջ ես երազել էի, այս հողերը գնել էի ես, ես երազել էի, որպեսզի սա կառուցեի, կողքը կառուցել եմ այգի եւ այստեղ այս հողը գնել եմ 16 տարի առաջ Այս չգիտեմ։ եւ նվիրել եմ մեր պետությանը, որպեսզի այս հրաշալի շինությունը լինի ոչ թե իմ համար, այլ մեր ժողովրդի համար, որ մեր մայրերը, քույրերը, եղբայրները, որտեղ հնարավորություն չունեն ամեն անգամ գնալ քաղաք, գալ, իրենց երեխաներին տանել, բերել, բայց հիմա հնարավորություն ունեն այստեղ մարզվելու եւ ամենակարևորը առողջ մարզվելու։ Ես խորին շնորհակալություն եմ հայտնում ձեզ եւ ես պարտավորվում եմ, նորից եմ պարտավորվում եմ իմ Գերմանիայի փորձը տալ մեր սերունդին, որպեսզի մեր սերունդը գերմանական սիստեմով առաջ գնա, դիսցիպլինայով, ուժեղ պարապմունքներով, ոնց որ իմ մարզիչն է ինձ այդպես սովորացրել, ես իմ փորձը կտամ մեր հաջորդ սերունդին, դա վերցնում եմ իմ վրա։ Եվ ես պարտավորվում եմ նաև ամբողջ մեջի գույքը ես ձեռք բերել եւ դնել մեր դպրոցի վրա, դա էլ է իմ վրա, պարոն վարչապետ։ Դրա համար ձեզ շնորհակալություն։ Ես եմ շնորհակալ, ինչ որ ասցիք, մեր ցանկությունն ա եղել եւ մենք գործնականում այստեղ նոր մոտեցում ենք ուզում ցուցաբերենք։ Առաջինը ես ձեր ասցից հասկացա եւ դա մեր ցանկությունն ա եղել, որ ամբողջ գործունեությունը մարզական լինի ձեր անձնական վերահսկողության ներքո, որովհետեւ հասկանալիորեն դուք մարզական նվաճումների ճանապարհին շատ մեծ գիտելիք եւ փորձ եք ձեռք բերել, այդ թվում մարզման մեթոդների մասին, սպորտի կառավարման մասին, եւ մեզ համար շատ կարեւոր է, մենք դա նվաճումների այսբերգի չերևացող հատվածն է, մեզ իհարկե երևացող հատվածը մեզ միշտ հպարտություն եւ ուրախություն է պատճառում, բայց մենք ուզում ենք այդ գիտելիքը ներդրվի նաև Հայաստանի Հանրապետությունում։ Հետո դուք մի նախադասություն ասացիք, որի մասին ես ճանապարհին մտածում էի։ Դուք ասացիք, որ որովհետև մարդիկ հնարավորություն չունեն շատ հաճախ գնալ քաղաք եւ այլն եւ այլն։ Մենք հիմա գտնվում ենք Երևանի արվարձանում ըստ էության, եւ սա նախագիծ է այն մասին, թե ոնց կարա արվարձանը դառնա կենտրոն, որովհետեւ հիմա ինչ ա տեղի ունենում, մենք ստեղծում ենք ձեզ հետ միասին Արթուր Աբրահամի անվան մանկապատանեկան մարզահամալիր, բայց դրանով ներքին Չարբախը դառնում է կենտրոն, ներքին Չարբախը դառնում է քաղաքի կենտրոն, որովհետև հիմա մեծ հավանականությամբ այդ թվում Երևանի կենտրոն վարչական շրջանում ապրող երեխաները ուզենալու են գան այստեղ, որպեսզի հաղորդակցվեն, որովհետև համոզված եմ, որ նրանք հիանում են եւ շատերն են ուզում Արթուր Աբրահամի նման մարզական նվաճումներ ունենան եւ դուք, ինչպես ընդունված է ասել, role model եք շատերի համար եւ կենտրոնից, ոչ միայն կենտրոնից, մյուս տեղերից, եւ հիմա այ այս նախագծով ներքին Չարբախը դառնում է կենտրոն։ Սա շատ կարեւոր բան է, մոտեցում է եւ իհարկե սա մեծ հաճույք է։ Շատ հաճելիորեն զարմացած եմ, անկեղծ ասած, որ արդեն աշխատանքը այսքան առաջ է գնացել եւ նաեւ այս ներգրավվածությունը եւ նաեւ այն, որ ներքին Չարբախի բնակիչները համոզված եմ, առնվազն մեր չափ շահագրգռված են, որ սա տեղի ունենա, որովհետեւ իսկականից իմիջիայլոց ասեմ ձեզ, սենց նրբություններ կա, ընդունված չի խոսալ։ Այդ նախագիծը մերձակա հողի, անշարժ գույքի գներն ա նաև բարձրացնում եւ այլն, բայց ոչ միայն ֆինանսական, այլև տենց ինքնազգացողության շատ կարևոր ատրիբուտ է եւ ես շատ ուրախ եմ, որ մենք այս համագործակցությամբ, որովհետեւ կառավարությունը, գիտեք, կարող էր այստեղ մարզադպրոց կառուցել, բայց ուրիշ բան ա ուղղակի Երևանի, ենթադրենք, թիվ չգիտեմ, էս ինչ մարզադպրոց կառուցել, ուրիշ բան ա Արթուր Աբրահամի անվան մարզադպրոց կառուցել, որովհետև դե մենք ոչ միայն Երևանի, այլև միջազգային ուշադրության որոշակի կենտրոն ենք ստեղծում եւ սա իհարկե շատ մեծ հաճույք է մեզ համար եւ համոզված եմ, երեխեքն էլ անհամբեր սպասում են եւ հույս ունեմ, որ մեր շինարար գործընկերները այս կարևորությունը գնահատելով, ես շատ ուրախ եմ լսել, որ նրանք պատրաստակամություն եւ տրամադրված են ժամկետից շուտ ավարտել եւ դա իհարկե հոյակապ կլինի։ Պարոն վարչապետ, մի հատ կարճ տեսահոլովակ ենք։ Հաճույքով։ Թե վերջում ինչ ենք ստանալու 30 վայրկյան։ Շատ լավ նախագիծ է իմիջիայլոց։ Սիրուն է շենքը։ Եվ ես մեր ճարտարապետի հետ, պարոն վարչապետ, նստել եմ կետ առ կետ եւ բոլոր սենյակները, որտեղ է լինելու մարզման սրահ, որտեղ է լինելու մասաժի սենյակը, որտեղ է լինելու մարզչի սենյակը, սենց գծել եմ իր հետ։ Դա 3 տարի աշխատել եմ այդ պրոյեկտի վրա, հետո նոր տվել են կառավարությանը։ Դա հենց այն ա եղել, ինչ որ մենք ուզում ենք, որովհետև շատ կարևոր է, որ մեր նախագծերը իրական կյանքի հետ շատ ուղիղ կապ ունենան, պրակտիկ լինեն, հարմար լինեն եւ արդյունքներ Եվ ես ինչու եի ուզում կայանատեղի, որովհետեւ մամաները երբ որ երեխաներին բերում են, անձրևա, ցուրտ է, հնարավորություն չունեն դուրսը կանգնել սպասել, պետք է կայանատեղի լինի, որպեսզի կարողանան գոնե չոր, ոչ անձրևից պաշտպանված սպասել իրենց երեխաներին։ Եվ շատ գեղեցիկ է, նայեք։ Վառ գույների մեջ։ Հոյակապ է, լրիվ նա ինչ որ մենք այլ նախագծերով ուզում ենք եւ փորձում ենք։ Եվ ես աշխատել եմ այս պրոյեկտի վրա, ինքս մինչեւ հանձնել եմ կառավարություն 3 տարի, պարոն վարչապետ, մինչեւ ես մոտեցել եմ ձեզ եւ խնդրել եմ, որ դուք ինձ օգնեք այստեղ մեծ դպրոց կառուցենք։ Ես չէի, ես երազում էի, բայց չէի պատկերացնում, որ կլինի այսքան մեծ։ Ես փոքր էի պատկերացնում, ոնց որ կողքի այգին ես կառուցել եմ ժողովրդի համար, ուզում եմ մի բան կառուցած դե լինի, բայց ոչ այսքան մեծ։ Ձեր անունը այնքան մեծ է, չէինք կարող փոքր կառուցել։ Շնորհակալություն։ Հիմա, պարոն վարչապետ, կխնդրեմ սերունդներին ուղերձը Արթուրի հետ, եթե կարելի է։ Սերունդներին ուղերձը հաճույքով։ Հաճույքով։ Այսինքն դուք էս թաղում եք ծնվել մեծացել։ Ես այստեղ եմ ապրում, պարոն վարչապետ, կողքի փողոցը։ Հա։ Մինչև մայրիկը այստեղ ապրի, մայրիկս էլ այստեղ, եւ ես սրտանց ձեզ հրավիրում եմ մեր տուն։ Շնորհակալ եմ շատ։ Մի րոպե, մի րոպե, սպասի։ Շնորհակալություն։ Պարոն վարչապետ, ես շատ ուրախ կլինեի, եթե մի քանի մի թեյ խմեի։ Հաճույքով, հաճույքով։ Ստեղ մենք կանգնենք։ Ես գնամ, հա։ Դուք մոտեցեք, ես կհետևեմ։ Շատ լավ է, ես չգիտեի, որ այսքան եղել է շինարարությունը, հոյակապ է։ Շինարարը ո՞վ է։ Շինարարը մեր դպրոցը շինության մեջ ամենաարեստից շինարարներից է։ Մեր հույզը ձեր վրա է, խնդրում եմ, խնդրում եմ։ Խոստացել է, որ Նոր հաջորդ ասացի, տարվա որ գնա օրինապահակությամբ սերտիֆիկատ վերցնի, որ Հա, հա։ մեկ ամսից Այսինքն հետո հաջող հաջող նախագծեր լավ ունի։ լավ գործեր է անում, հա։ Դպրոցներից մեր Ստեղ լինելու է կենտրոնական մուտքը, պարոն վարչապետ։ Այն հետևի հատվածում լինելու է բասկետբոլի մարզադահլիճը, իր երկու հանդիսատես, երկկողմանի հանդիսատեսի տրիբունաների համար։ Իհարկե, ստորգետնյա հատվածում, ինչպես նշեցի, ավտոկայանատեղի, որի մուտքի կողմից է լինելու, որ մի քիչ բարձրանանք, հասնենք զրո մակարդակ, արդեն այս կցակառույցը պետք է ապամոնտաժվի, որ բարեկարգման աշխատանքները ամբողջ ծավալով ոնց որ Պարոն Վարդանյան, այս դադարից օգտվելով հիմա Արտուր Ալեքսանյանի դպրոցի շինարարությունը ինչ վիճակում է, ինչ ենք անելու։ Պարոն վարչապետ, գիտեք, որ նախորդ շինարարի հետ խզել ենք պայմանագիրը, գույքագրել ենք մնացորդային աշխատանքները, վերանախագծել ենք այսօրվա պահանջներին համապատասխան, մրցույթը հայտարարված է արդեն նոր շինարարի ընտրության, մայիսի 14-ին մրցույթի բացումը կլինի շինարարի ընտրության ու շինաշխատանքները կմեկնարկեն։ Մենք վստահ ենք, որ կիրականացնենք նախագիծը, դե էլի շինարարության այնտեղ մի անգամ նույնիսկ ամբողջական հատվածներ քանդել ենք նորից, բայց մեկը որակը մեզ չի բավարարել եւ մենք Դրա համար հիմա նախագծի մեջ էլ ենք փոփոխություններ արել, գույքագրել ենք այն աշխատանքները, որոնք մնացորդային են ավարտին հասցնելու համար, ամբողջությամբ այսօրվա ստանդարտներին համապատասխան վերանախագծել ենք, նոր մրցույթը հայտարարել ենք շինարարի ընտրության։ Հիմա մենք այս նախագծի շրջանակներում ունենք նաև դե Սիմոն Մարտիրոսյանի դպրոցը կա գործում, հա, Արտուր Աբրահամի Ամոյանները երբ ենք սկսում։ Արդեն ունենք ընտրված շինարար։ Այսինքն նախագիծը կա, մրցույթը կա։ Կա, ավարտված է, շինարարի մրցույթը հայտարարված։ Ալագյազ համայնքում ենք, չէ՞, անում խոշորած։ Մայիս ամսին հիմա շինարարը մոբիլիզացիոն նախապատրաստական աշխատանքներ է անում, մայիս ամսին կարողանանք հիմնարկեք անել եւ մեկնարկել արդեն շինարարական։ Ունենք Վիկ Դարչինյանի նախագծման։ Այստեղ կարելի է նաև մրցաշար է կազմել։ Ըստ դրա համար է ասում, եւ բասկետբոլի, եւ ըմբշամարտ ռինգն էլ կարելի է տեղադրել եւ Չնայած երկրորդ հարկում ունենք, բայց այստեղ կարելի է եւս երկու գոլ տեղադրել ըստ անհրաժեշտության ու Չէ, ես նկատի ունեմ, որ հանդիսատեսի ներկայությամբ էլի։ Էլ այս ունենք Վիկ Դարչինյան, Յուրի Սարգսյանի, Յուրի Սարգսյանը, Նազիկ Ավդալյանին դե մի քիչ ուրիշ իրանց հիմնադրամին աջակցում ենք։ Ենք աշխատում եւ Ստեփան Սարգսյանի Ստեփան Սարգսյանի անվան։ Այո, Դե Ալբերտ Ազարյան։ Ալբերտ Ազարյան, Հրանտ Շահինյան արդեն հանձնելու Շահինյանը ավարտին մոտ ենք արդեն։ Ավարտին մոտ ենք, օլիմպիական հերթափոխի քոլեջն էլ արդեն աշխատանքները սեպտեմբերին կավարտենք, ընթացքում գնում է։ Երկու մարզադպրոց։ Հա, պարապելու եք ստեղ։ Իսկ հիմա զբաղվում եք սպորտով։ Ինչով։ Այս թաղամասում ուրիշ սպորտով դժվար կլինի զբաղվել։ Այս նույն մեթոդը, պարոն վարչապետ, ոնց որ Արտուրը ուղեկցեց նախագծման պրոցեսը, մեր մյուս մարզիչներին Շատ կարևոր է։ խնդրել ենք, որ իրանք էլ ուղեկցեն։ Վիկ Դարչինյանն էլ է, չէ՞։ Այո, Դե շատ Վիկ Դարչինյանի հետ ներգրավված, հա։ ինտենսիվ Դե աշխատում ենք։ որովհետև համ էլ եկեք խոստովանենք, որ նույն պրոֆեսիոնալ բոքսը մեզ համար ծանոթ ոլորտ չէ։ Նրանք ովքեր առնչվել են, պետք է գան պատմեն այդ ինչա, ոնց է աշխատում։ Իհարկե նաև մյուս հատվածները հաշվի առնելով։ Մի րոպե։ Շնորհավոր։ Շնորհակալություն, պարոն վարչապետ։ Շատ Շատ ուրախ։ շնորհակալություն, ձեզ Շատ ուրախ։ շնորհակալություն, Ես եմ հազար անգամ շնորհակալ։ շնորհակալություն։ Պարոն վարչապետ, ես ձեզ ունեմ մի փոքրիկ նվեր, ուզում էի նվիրել Արտուր Աբրահամ ձեռնոցներ Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյան Մեծ սրտանց պատիվ է, մեծ ձեր պատիվ համար, է։ պարոն վարչապետ, ձեր մեքենայի համար փոքրիկ ձեռնոցներ։ Եվ Արտուր Աբրահամ դուխի, չէ, կներեք, բոքսի դուխի Արտուր Աբրահամի կողմից ձեզ կարող եք ձեզ Շնորհակալ եմ։ Շատ շնորհակալ եմ։ վերցրեք։ Շատ շնորհակալ եմ։ Եվ կարանք հրավերը եթե ուժի մեջ է, միջոցառումը այստեղ ունենք էլի բան։ Շնորհավոր եմ։ Հետո Հետո կմտնենք կմտնենք մեր տուն։ Հա, մոտիկ է, չէ՞։ Ինքը իմ մայրիկը, ձեր հետ ուզում եմ մայրիկս, ծանոթացեք։ Շատ ուրախ եմ, շատ ուրախ եմ։ Շատ ուրախ եմ, շատ ուրախ եմ։ Մեծ պատիվ է ինձ համար։ Մեզ համար էլ է պատիվ, որտեղ մեր ամբողջ աշակերտությունը, Դպրոցի տնօրենությունից։ Ուրախ եմ շատ։ Ձեր դպրոցը, Հա, հա, մեր դուք աշակերտն է Արտուր Աբրահամները Շատ լավ։ ու անչափ շնորհակալ ենք այս մեծ գործի համար։ Հիմա բայց Հայաստանում ո՞ւր գնաք։ Լավ, լավ, թող, էսա կմոտեն։ Ուզեք ոտքով գնանք, թե Ոտքով, մեքենայով։ ոտքով, ինչի մեքենա։ Փողոցն է, դա մեր կզբոսնեք, կտեսնեք։ Հա, հետաքրքիր է։ Ես հիշեք ստեղ։ Ահա։ Շնորհավորում եմ, շնորհակալ եմ։ Շնորհավորում եմ։ Անկեղծ ասած շատ ուրախացա, որ տեսա, որ ինձ թվում էր, թե զրոյական վիճակ է ալնելու, բայց որ Շնորհավորում եմ ձեզ էլ։ արդեն Շնորհավորում եմ ձեզ էլ։ նախագծի Շնորհավորում եմ։ 1/6 մասը արդեն արված է, էլի նախագծի։ Շնորհավորում եմ նաև Ներքին Չարբախի բոլոր մեր սիրելի բնակիչներին, որովհետև դա իսկապես մեծ իրադարձություն է։ Իսկապես նրա մասին է, թե ինչպես կարա արվարձանային հատվածը դառնա կենտրոն, ամենաուղիղ իմաստով։ Եվ սա լավ օրինակ է մյուս տեղերում էլ, մենք տեղանքները ընտրելիս, իհարկե ամեն տեղը իր սպეციფიკան ունի, բայց տվյալ դեպքում ես համոզված եմ, որ Երևանում առնվազն բռնցքամարտի կենտրոն դառնալու է այս կենտրոնը եւ շնորհակալ եմ պատրաստակամության համար, որովհետեւ գիտեք, թաքցնելու բան չկա։ Հիմա տեսեք, հազար ներողություն այդ բանի համար, բրենդինգը ամենակարևոր բանն է ժամանակակից աշխարհում։ Այսինքն նույն դպրոցը երկու տարբեր բրենդինգով, երկու տարբեր բացարձակապես բաներ են։ Եվ մենք հիմա այդ ճանապարհը, այդ քաղաքականությունը որդեգրում ենք, երկու խնդիր կա։ Նախ մենք իսկապես շատ կարևոր է, որ մենք մեր նվաճումների հասած մարզիկները իմանան, թե Հայաստանի Հանրապետությունը իրենց ինչքան է սիրում։ Սա ու ինչքան է գնահատում։ Այս մեկ։ Երկրորդը, նաև ակնհայտորեն մեր երեխաները շատ են սիրում նվաճումների հասած մարզիկներին եւ Արթուր Աբրահամին մասնավորապես։ Եվ սա մեզ համար նաև միջոց է, որպեսզի մենք մեր երեխաներին առողջ ապրելակերպի, սպորտի եւ մարզական կյանքի հետ կարողանանք կապենք, եւ համոզված եմ լիքը երեխեք միայն ձեր անվան բերումով ընտրելու են այդ ճանապարհը եւ գալու են այստեղ։ Կարող է գան այստեղ բասկետբոլ պարապեն, բայց ուրիշ ձև, պարտադիր չի, ու շատ լավ է, որ միայն բասկետբոլի բռնցքամարտի մարզադպրոց չի եւ սպորտի զարգացման մի շատ կարևոր հանգրվան է։ Կրկին ձեր բոլոր նվաճումների համար շնորհակալություն եւ ձեր նվաճումները եւ գիտելիքները Հայաստանի Հանրապետության երեխաների, ձեր ծննդավայրի հետ կիսելու այդ ակնհայտ պատրաստակամության համար շնորհակալ։ Շնորհակալ եմ մեր գործընկերներին, ովքեր այս նախագիծը իրականացրել են, մեր շինարար գործընկերոջը, ով արդեն լավ տեմպեր է ցույց տալիս։ Գիտեք, շինհրապարակի որակը Գայանե ջան, մոտիկացինք, ինքն է մեր ճարտարապետուհին։ Ուրախ եմ շատ։ Շնորհակալ ենք ճարտարապետին։ Շինհրապարակի որակը արդեն շատ բանի մասին է խոսում, էլի։ Հա ճիշտ է, ես ուր գնում եմ տենց պարզ է, որ աշխատում ենք մաքսիմալ տեսքի բերել, բայց ինչքան տեսքի բերել, օրիգինալ վիճակը մեկ հատ տակից երևում է, թե դրանից առաջ ինչ ա եղել, եւ դա շատ կարեւոր է, եւ մենք ուզում ենք մաքսիմալ, փոխվարչապետը ասեց արդեն, որ ձեզ հետ մենք մի քանի այլ նախագծեր իրականացրել ենք հաջողությամբ, եւ մենք ուզում ենք հնարավորինս շատ գործ ունենանք լավ շինարարների հետ եւ ամեն ինչ անենք, որ որակյալ շինարարական ընկերությունները ավելի շատ լինեն, էս էլ է շատ կարեւոր։ Եւ ձեր մայրիկին էլ եմ շնորհավորում, կարծում եմ, եւ ձեր ընկերներին, մանկության, դասարանցիներին, դպրոցին, կարծում եմ սա բոլորի համար շատ մեծ իրադարձություն է։ Մանկական ընկերին դասարանցիները այնա կանգնած են։ Ուրախ եմ շատ։ Այդ շատ հետաքրքիր բան է Արթուր Աբրահամի դասարանցի լինելը։ Մինչև այսօր կապ կա։ Եվ ես էլ եմ ուզում շնորհակալություն հայտնել բոլորին այստեղ կանգնած, որովհետև բոլորը, պարոն վարչապետ, իրանց պատրաստակամությունը շատ արագ ցույց են տալիս եւ չէ բառ չեն փորձում օգտագործել։ Ինչ որ մի հարց է լինում, ամեն մեկը իր հարցը շատ արագ կարողանում է անել, դրա համար ոչ մի խոչընդոտ չկա։ Մեր շինարարը կարող է ասել, շինարարությունը շատ արագ գնում է առաջ, շատ պրոֆեսիոնալ, եւ ստուգումները կառավարության կողմից, կարող եմ ասել, շատ հաճախ են լինում, որ ստուգեն ամեն ինչի որակը ճիշտ է, թե չէ։ Եւ դրա համար էլ եմ ուզում շնորհակալություն հայտնել, որ ամեն ինչը շատ պրոֆեսիոնալ ձևով է արված։ Դե իհարկե հիմնական, սա կարևոր, բայց ոչ հիմնական իրադարձությունն է, հիմնական իրադարձությունը բացումն է, որը ես համոզված եմ, որ եթե ոչ սահմանված ժամկետից շուտ, առնվազն սահմանված ժամկետին կանենք, եւ դա շատ կարևոր է։ Շատ լավ։ Երեխեք ջան, ձեզ էլ եմ շնորհավորում, որովհետեւ ի վերջո ոնց պտտվենք, այս ամեն ինչը ձեզ համար է, առաջին հերթին ձեզ համար է, եւ շատ ուրախ եմ։ Շնորհակալություն ձեզ։ Շնորհակալություն, որ եկել եք մեր ներքին Չարբախ։ Ինքը մեր ճարտարապետը, որ չլիներ, ես այսքան բանը չէի կարող գծել, որովհետև ինքն է գծել ամեն ինչը։ Ես իրան խնդրել եմ, դա Ինչքան? 3-4 տարի առաջ, 5 տարի առաջ։ Պարոն վարչապետ, եթե թույլ տաք, կարող ենք շարժվել, համ էլ Գնացեք։ ես կսեմ Գնացեք։ Իսկ դուք որտեղ եք պարապել։ Ես պարապել եմ Ենգիբարյան դպրոցում, պարոն։ Հա, այսինքն ստեղից գնացել եք։ Այստեղ եղել է իմ դպրոցը։ Եվ Այսինքն ստեղ բռնցքամարտի Չէ, եղել է փոքր, բայց հետո ես տեղափոխվել եմ Ենգիբարյան դպրոց, այդտեղ ավելի մեծ է։ Պարոն վարչապետ, եթե թույլ տաք, ցույց տամ մեր այգին, որ ես կառուցել եմ երեխաների եւ մայրերի համար։ Տեսնեք։ Ես միշտ երազել եմ, որ մամաները ինչ որ մի այստեղ մանկապարտեզ անել, որ ինչ որ մի, եկեք ձախով խնդրում եմ։ Շնորհավոր։ Բարև ձեզ։ Կարծում եմ լավ առիթ է բոլորիդ շնորհավորելու։ Լավ, եղբայր։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Այս որ թվին եք կառուցել։ Ես դա կառուցել եմ 4-5 տարի առաջ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ, պարոն Բարև ձեզ։ վարչապետ։ Շնորհավորում եմ։ Մերսի, մերսի, չէի հավատում, որ Նայեք, սենց բոլորը սենց գալիս են անվճար Wi-Fi Ucom-ի կողմից։ Անվճար, ես եմ կազմակերպել։ Գալիս են բոլոր մայրերը նստում են այստեղ, հետո մտնում են եկեղեցի, նայեք ինչպիսի սենց խաղում են, սիրուն։ Երեխաները, մայրերը նստում են ու կամերաները բոլորը հսկում են։ Ես շեշտը դրել եմ բնության վրա, լիքը ծառ եմ, 33 հատ ծառ եմ դրել, պարոն վարչապետ, 33 հատ բարձրացող ծառ եմ։ Ես չեմ ուզում ստեղ սենց ես իմ բիզնեսի բան անեմ, ես ուզում եմ սենց այգի ու հանգստություն, որպեսզի մեր ժողովուրդը, եւ ես մեծ շեշտ եմ դնում մաքրության վրա եւ կանաչապատման վրա։ Մաքրողը օրը 2 անգամ է գալի մաքրում, բայց ոչ մեկ ոչ մի բան չի գցում արդեն։ Այստեղ ցայտաղբյուր են կառուցել, որպեսզի մարդիկ չծարավեն, հետևը կառուցել ենք տուալետներ։ Սենց պետք է գնա։ Գնանք, այո, այո։ Հա, շատ լավ։ Տուալետներ, որպեսզի ժողովուրդը չգնան տուն գան, 4 հատ, 2 հատ կանանց համար, 2 հատ տղամարդկանց համար։ Մտնում են եկեղեցի, մոմ են վառում։ Ես ձեզանից այնչափ շնորհակալ եմ, չգիտեմ, ես բառերը իմը կասեմ, լավ չեմ, ամաչում եմ մարդու մոտ ասեմ, բայց Բարև, լավ ես։ Ես պիտի ասեմ, իմ սրտի խոսքը ես պիտի ասեմ, բայց հիմա չեմ կարող էլ իմանալ։ Նորմալ է, նորմալ է։ Չէ, պարոն վարչապետ, էսի նորմալ բան չի։ Չէ, նո։ Յուրահատուկ բան է, գիտեք, որ սենց աղքատ մի թաղամասում սենց բան ենք մենք ստեղծում, որովհետև ես էլ Հուրավիտյան չեմ, դուք էլ ոչ մեկն էլ, բայց սա մնում է եւ հետո գրելու եմ ես պատի վրա, ես առանձին գրելու եմ այդ ամեն ինչը, էլի իմ շնորհակալությունը։ Սա տուալետներն է, պարոն վարչապետ, որ ես կառուցել եմ, որ ժողովուրդը չգնան տուն գան, շատ լավ։ Օգտվեն երեխաները, էս էլ մաքրողի սենյակն է։ Շատ լավ է, շնորհակալ եմ, շատ հոյակապ է, հոյակապ։ Իսկ Գերմանիայում դուք որ քաղաքում։ Բեռլին, պարոն վարչապետ։ Այս փողոցով մի քիչ պիտի քայլենք, ոչինչ չէ, Հա, հա, հաճույքով։ Իսկ հաճախ եք Հայաստան գալիս։ Շատ հաճախ, պարոն վարչապետ։ Տարին 3 անգամ մինիմում։ Դե հիմա ես գործի բերումով արդեն։ Ես շատ հաճախ եմ։ Դե գործի բերումով ես ամեն օր եմ կապված այս գործի հետ, որովհետև շինարարի հետ անդադ կապ ունի։ Շինարարի հետ, բա ոնց շինարարի հետ, ես եւ իմ ընկերս այդտեղ լիքը հարցեր կան, այն ժամանակ որ փոսը փորում էին, ժողովուրդը փակել էին ճանապարհը, ասում է ցեխով ցեխ եք անում փողոցները, դե բա այդքան զիբիլով ավտոները մարդիկ նեղում են, եկանք, խոսում ենք, դե ժողովուրդը մեծ մարդիկ են տարիքով, տեղից աչով պետք է գնա։ Տարիքով հարցեր ենք լուծում, իմ ընկեր Վարդանը, նայեք հեսա, պարոն վարչապետ, այ բարևի Վարդանը։ Ուրախ եմ։ Ամեն ինչին շինարարի հետ հետևում, օրը 24 ժամ ստեղ կանգնած է, պարոն վարչապետ։ Շատ կարևոր է, կարևոր է իհարկե շինարարը պարկեշտ մարդ է, ուրախ ենք, շնորհակալ ենք, կառավարությունը հետևում է, բայց ինչքան շատ այդ ասում ենք մենք սեփականության զգացում ինչքան ուժեղ լինի, ոնց որ ձեր տունը կսարքեիք, էլի։ Ես այդպես էլ անում եմ։ Այդ շատ կարևոր բան է։ Այստեղ ես կառուցել եմ իմ տունը, ես հողի վրա ես գնել եմ եւ ես դեռ սեփական տուն չունեմ, էլ իմ պապական տունն է, ճիշտ է, վերանորոգած է, սիրուն է, բայց այստեղ կառուցել եմ իմ տունը, պարոն վարչապետ։ Շատ լավ է։ Իսկ մեր ամենատունը այն կողմն է, ցույց տամ ձեզ, համ էլ շատ լավ է։ Մեր ներքին Չարբախում մի քիչ կզբոսնեք։ Բայց ես Դպրոցը որտեղ է։ Դպրոցը այս երրորդ փողոցից աջ, մոտավորապես այստեղից 500 մետր, 700, 500-ից 700 մետր։ Ամեն օր մենք գնացել ենք դպրոց, ես սովորել եմ Երևանի 99 միջնակարգ դպրոցը, ավարտել եմ գերազանց։ Ես դպրոցում լավ եմ սովորել։ Շատ լավ։ Ավարտել եմ համալսարանը, պարոն վարչապետ։ Ես որ ֆակուլտետ է։ ես իրավաբանական ֆակուլտետ, ես լավ եմ սովորել, գերազանցի։ Այս տղայի մաման էլ իմ դպրոց, ինձ դասատուներից ա մեր։ Զգուշ։ Ես շատ լավ եմ սովորել դպրոցում։ Գերմանիա էլ եմ գնացել, դպրոց եմ ավարտել, բայց ոչ գերազանց։ Այնտեղ արդեն որտեղ լեզուն լավ չգիտեի։ Մաթեմատիկայից էլ ինչ հարցնում է, ես Դες ճանապարհներն էլ պետք է սարքենք, հոսեն չեն կար։ Մեծ հարց է, որ գալիս էիք տեսա, պրոստը ճանապարհների մեջ չեմ ասեմ։ Շատ ուժեղ, ինչ տրագեդիա, պարոն վարչապետ։ Բարև ձեզ։ Լավ եք։ Լավ առիթով ենք եկել։ Արթուր Աբրահամի անվան մարզադպրոցն ենք կառուցման ընթացքը։ Դրա համար ձեզ բոլորը սիրում եմ, որովհետև դուք սենց սիրում եք մարդկանց մեջ մտնել, մեր մոտ էլ լուրջ անկեղծ եմ ասում, 70 չեմ ասում 100%, բայց 70-80%-ը այստեղ ձեզ սիրում են, դրա համար որ այս դպրոցը կառուցում ենք, ժողովուրդը չեք պատկերացնում ձեզ ինչպես են Շնորհակալ եմ։ գնահատում։ Ես անկեղծ եմ ասում, գնահատում են մի ահավոր ձև։ Շնորհակալ եմ։ Ես այդտեղ եմ ծնվել, մեծացել, ցույց եմ տալիս ձեզ հիմա մեր։ Այս ճանապարհը ուր է տանում, սա ավելի Մասիս։ Հա։ Շատ վատ բարեկարգման, շատ կարևոր է որ բարեկարգվի, պարոն։ Կարվի, միանշանակ կարվի։ Հերթով, հերթով կանենք։ Դա էլ մեր տունն է, այս վրա, արեք փողոցով գնանք։ Մեր թաղապետն էլ շատ լավ ուշադրություն է դարձնում ամեն ինչին։ Ես իր հետ էլ եմ ջերմ կապի մեջ, որ ինչ-որ մի խնդիր լինում է, շատ ասում լավ։ ենք, շատ արագ, ոչ մի չափ չեն ասում, որովհետև ես ասում եմ, էլի, ես իմ անձնական շահերը չունեմ, ես միայն ժողովրդի համար ու բոլորն էլ ընդառաջում են շատ արագ։ Ոչ մի խնդիր չենք ունենում։ Այս փողոցով երևի անցել ենք այդքան Այո, ժամանակ, անցել ենք։ բայց մտներով չի անցել։ Ես այստեղ եմ ծնվել, այստեղ եմ մեծացել, այստեղ եմ ապրում։ Իմ մայրիկս էլ այստեղ ապրում, հայրիկս 2 տարի առաջ մահացավ։ Աստված հոգին լուսավորի։ Բարի լինի ոտներս ձեր տուն։ Սա մեր այգին է, փոքրիկ ցույց տամ, փոքրիկ, այստեղ կառուցել եմ այնտեղ մարզասրահ, տենց մի փոքր մանր մունր բան տան համար, երեխաների խաղահրապարակ, հաց ուտելու տեղ, այստեղ ունենք երկու աչում, բայց փակել ենք։ Լավ։ Էս, հա։ Հա, այստեղ, եկեք։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ, Ուրախ եմ շատ։ Այնտեղ ենք, այն, սա մեր եկեք հետո կմարքեմ, ոչ։